Զինվորական ծառայությունից ժամկետային զինծառայության ժամանակ արձակուրդների որոշակի քվոտաներ կան սահմանած, բայց իրական կյանքում մենք ունենք իրավիճակներ, որ այդ քվոտաներից իհարկե օգտվում են, եթե չեմ սխալվում, վերջին շրջանում մենք նաև որոշակի ավելացրել ենք այդ քվոտաները, պարտադիր արձակուրդների ժամկետը, բայց հիմա պրակտիկան այնպիսին է, որ նաև դրանցից դուրս ոմանք կարողանում են օգտվել այս կամ այն հանգամանքների բերումով, ոմանք չեն կարողանում օգտվել։ Հիմա ըստ էության այս որոշմամբ մենք հետևյալն ենք անում, նախ երթման արարողության հետ կապված մենք պարտադիր, այսինքն սահմանում ենք արձակուրդի իրավունք 2 օրով, 2 օրով պարտադիր սահմանում ենք արձակուրդի իրավունք։ Իսկ ծառայության ընթացքում ամեն 6 ամիսը մեկ բոլոր ժամկետային զինծառայողները պարտադիր կարգով ստանում են արձակուրդի հնարավորություն, որպեսզի չստացվի, որ ծառայողների մի մասը, ովքեր իրենք կամ իրենց հարազատները կարողանում են հասնել այդ խնդրի լուծման, իրանք օգտվեն, մյուսները չօգտվեն։ Այսինքն բոլոր ժամկետային զինծառայողները 6 ամիսը մեկ գնում են արձակուրդ։ Արձակուրդի չափերը կապված են իրանց ծառայության բնույթից։ Մի մասը արձակուրդ, ում ծառայությունը ավելի բարդ արձակուրդ գնում են 10 օրով, մյուսները 7 օրով, հա, պարոն Սարգսյան, ճիշտ է։ Այո, պարոն վարչապետ, այս պայդրությամբ գործող օրենսդրությամբ շարքային կազմը 10 օրով է արձակուրդ գնում, սերժանտական կազմը 15 օրով, 24 ամսվա ընթացքում, առաջարկով մարտական հերթապահությունում ընդգրկված զինծառայողները 24 ամսվա մեջ կունենան 30 օր արձակուրդ, որը որ իսկ ոչ մարտական հերթապահությունում ընդգրկված զինծառայողները 21 օր արձակուրդ։ Իսկ ինչ ենք դեն ձևակերպում, այդ հիմա գրած է այդպես, բայց պատմելիս ասում ենք 6 ամիսը մեկ կգնան արձակուրդի։ Դա նախարարի հրամանով է։ Նախարարի հրամանով է լինելու, կախված իրավիճակից, օրենսդրությամբ չենք ֆիքսել հենց որ 6 ամիս, միգուցե 6 ամիս չլինի, 7 ամիս հետո ավելի երկար գնա, այսինքն կես չգնա, մի քանի օր ավել գնա կամ որպեսզի հնարավորություն ունենա։ Հա, մեծ հաշվով, բայց մեր հաշվարկը այն է, որ 6 ամիսը մեկ 7 օր կարողանում ենք, 6 ամիսը մեկ 7 կամ մարտական հերթապահության անցած զինվորների դեպքում 10 օրով եւ պլյուս երթմնակալության արարողությունից հետո 2 օր արձակուրդի հնարավորություն են ստանում։ Սա օրենքով սահմանված է, բայց սրանով չի բացառվում արձակուրդի այլ հնարավորություններ, այլ այն մյուս հնարավորությունները մենք մաքսիմալ բարդացնելու ենք։ Այսինքն հիմնավորվածությունը հիմա որոշումների կայացումը այդ մասնավոր դեպքերում արձակուրդների արդեն հնարավորինս տանելու ենք դեպի գլխավոր շտաբ, որպեսզի անհրաժեշտությունը հիմնավորվի, որպեսզի հնարավորինս ուղղակի տենց քմահաճույքով կամ բարեխոսությունով արձակուրդի հնարավորությունը նվազեցնենք, բայց այդ ճկունությունն էլ ենք տալիս, որ կարող են դեպքեր լինել, որ ասենք օրինակ մարդը կարող ասի, այս անգամ ինձ 5 օրով տվեք, ես ինչ որ 2 ամիս հետո ունեմ ընտանեկան ինչ որ միջոցառում, այդ 2 օր այդ ընտանեկան միջոցառման համար ինձ արձակուրդ տվեք, գնամ ընտանեկան միջոցառման մասնակցեմ, կարծում եմ լավ որոշում